Եկեք անգերցլինենք։ Մենք իհարկե սրտան շնորհավորում ենք գեղեցիկ սեռի բոլոր ներկայացուցիչներին, բայց ճիշտն ասած հոգու խորքում էլ ուրախ ենք, որ կանանց միամսյակը վերջապես ավարտվեց։ Ինչու՞։ Որովհետև անընդհատ բողոքներ ենք լսում կանանցից, թե չենք զգացել, որ մեր միամսյակն էր։ Կներեք, իսկ ինչպես պիտի զգայիք, ուզում էիք, որ մեկ ամիս շարունակ ձեզ ձեռքերի վրա մանտայինք, մենք հո Արնոլդ Շվարցենեգեր չենք ու ոչ էլ Արսեն Ջուլֆալակյան։ Հոգնում ենք, չէ՞։ Մենք ախր աննախադեպ բան ենք արել, տարեկան 2 տոն ենք սահմանել ձեզ համար, կանանց միամսյակ ենք հռչակել, կուսակցությունների ընտրացուցակներում հատուկ քվոտա ենք ամրագրել կանանց համար, էլ չեմ ասում, որ կառավարության անդամի նախարարի մակարդակով երբ ենք ձոնել ձեր պատվին, նման բան աշխարհում չկա, իսկ դուք էլի դժգոհ եք, մեզ տեղ չեք տալիս։ Ո՞վ ձեզ տեղ չի տվել, այդ երբ եք հավակնել նախագահի պաշտոնին, որ ձեզ չենք ընտրել։ Չեմ էլ հիշում, քանի նախագահական ընտրություն ենք ունեցել, ոչ մի անգամ պաշտոնապես ձեր թեկնածությունը չեք առաջադրել, բայց մենք շարունակում ենք ամեն ինչ անել, որ կին նախագահ ունենանք, հատուկ այդ նպատակով սահմանադրական փոփոխություններ ենք նախաձեռնել, եթե ընդունվեն, նախագահը կունենա անգլիական թագուհու կարգավիճակ, նկատեք, ոչ թե անգլիական թագավորի, այլ անգլիական թագուհու, այսինքն ենթադրվում է, որ մեր հաջորդ նախագահը բնականաբար կին պետք է լինի, այդ որ մի հայ տղամարդը կհամաձայնի անգլիական թագուհու դեր կատարել։ Մենք ժամանակին նույնիսկ կանանց կուսակցություն ենք ունեցել, էլի աշխարհում ոչ մի տեղ նման բան չկա, և որտեղ է հիմա ձեր այդ շամիրամը, այսինքն ինչու եմ հարցնում, մենք իսկի չգիտենք, թե որտեղ է այդ կուսակցության հիմնադիր հայրը, հայտնի գրող Վանո Սիրադեղյանը։ Չեմ հասկանում, ուզում եք խորհրդանում ընդհանրապես մեծամասնություն կազմել, այո, կա այդպիսի երկիր, ոչ Ֆինլանդիան ու Շվեդիան չեն, Սկանդինավիան այդ պետություններում, կանայք 40-ից 50% են կազմում, իսկ գիտեք արդյոք, թե որն է այդ երկիրը, որտեղ կանայք ամենից շատն են և կազմում են պատգամավորների 64%-ը, դա Ռուանդան է, ինչ է, ուզում եք Հայաստանը Ռուանդա դարձնել։ Բայց գիտեք, ես ինչ-որտեղ հասկանում եմ հայաստանցի կանանց տրտունջը, եկեք անկեղծ խոստովանենք, մենք միշտ էլ մեր հայրենակցուհիներին վերապահումներով ենք վերաբերել, մեր աչքը միշտ դրսում է եղել, հիշում եք ջահել ժամանակ, մեր սիրուն աղջիկներին Երևանում թողած, ամառները գնում էինք Մերձբալթիկա, Ռիգա, Վիլնյուս, Յուրմալա, Պալանգա, ճիշտ է, հիմա արդեն դժվար է Մերձբալթիկա գնալ, վիզա են պահանջում, ու դիմումի մեջ էլ պիտի նշես այցելության նպատակը, հոչես գրելու, գնում եմ աղջիկ խոսեցնելու, բայց այդ օտարամոլությունը մեր մեջ մնացել է, օրինակ, եթե Երևան գային Նատաշա Կորոլյովան կամ Վերա Բրեժնևան, հիացմունքից կմեռնեինք, չէ, բայց նրանց փոխարեն հիմա Ամերիկայից գալիս է մեր հայրենակցուհին, որին ողջ աշխարհն է ճանաչում, իսկ մենք թթված դեմք ենք ընդունում, այո, չի կարելի այդպես, որովհետև կինը իրականում դաստիարակում, կրթում ու լուսավորում է տղամարդուն, այսօր օրինակ կարդացի, թե ինչպես էր Հիլլարի Քլինտոնը ժամանակին դաստիարակում իր ամուսնուն, հիշում եք երևի 1998 թվականի սկանդալը կապված Մոնիկա Լուինսկու հետ, հիմա Սպիտակ տան նախկին աղախինները պատմում են, որ Հիլլարի Քլինտոնը անկողնում գրքով էր ծեծում նախագահին, ամենայն դեպս այդ աղախինները արյան հետքեր են հայտնաբերել թե գրքի, թե սպիտակեղենի վրա, ավելին, նրանք պատմում են, որ մի օր սարսափելի գոռոցներ են լսել երկրի առաջին զույգի ննջարանից, Հիլլարին բղավել է, «Այ դու սրիկա», ու հետո ինչ-որ դղկոց ու կոտրվող ապակու ձայն, իսկ հաջորդ առավոտ հայտնաբերել են հատակին ջարդված լամպը ու ենթադրել, որ կինը ամուսնու վրա նետել է այդ սեղանի լամպը, այսինքն Հիլլարի Քլինտոնը ոչ միայն դաստիարակչական կրթական աշխատանք է տարել խեղճ ամուսնու հետ գրքով, այլև լուսավորչական աշխատանք սեղանի լամպով,
Բայց մեզ դժվար թե երբևէ հաջողվի լրիվ չափով պատկերացնել այդ կնոջ գերագույն հաճույքը ծեծել նախագահին, այն էլ ինչ նախագահի, աշխարհի ամենահզոր պետության նախագահին, ու հիմա այդ կինը, Հիլարի Քլինտոնը, ըստ բոլոր հարցումների, համարվում է հաջորդ տարվա նախագահական ընտրությունների ամենահավանական թեկնածուն, համաձայնեք, այստեղ դրամաբանություն կա, բա պիտի նախագահ ծեծես, որ նախագահ դառնաս, ու մի բան էլ պատմեմ կանանց հետ կապված, մենք կանանց շատ ենք սիրում, բայց կան նաև տղամարդիկ, որոնք ոչ թե կանանց շատ են սիրում, այլ շատ կանանց են սիրում. Այս շաբաթ մի չինացի ավտովթարի ենթարկվեց, անգիտակից վիճակում տեղափոխվեց հիվանդանոց ու բժիշկները նրա բջջայինով սկսեցին զանգահարել տարբեր համարներով, որպեսզի տեղեկացնեն կատարվածի մասին. Եկավ նրա առաջին ընկերուհին, հետո երկրորդը, հետո երրորդը ու վերջում եկան նրա բոլոր 17 այսպես կոչված girlfriend-ները, ընկերուհիները, որոնք միմյանց մասին ընդհանրապես գաղափար չունեին. Այսինքն այս մարդը միաժամանակ այդ 17-ի հետ էլ ապրել է, ու նրանք բացարձակ տեղյակ չեն եղել իրար մասին. Չգիտեմ, իմ կարծիքով հիացմունքի է արժանի, թաքցնելու վարպետ. Մարդ չի կարողանում իսկի մի սիրուհի պահել, միանգամից բացահայտվում է, իսկ այս չինացի Կազանովան միանգամից 17 girlfriend ուներ, միմյանցից անտեղյակ, ու հիմա նրանք սոցիալական ցանցում, Facebook-ում խումբ են կազմել ու քննարկում են, թե ինչ անեն, բայց միավորվել են, չէ, շնորհիվ այդ չինացու. Իսկ ես միշտ էլ ասել եմ, որ տղամարդը միավորիչ դեր է կատարում, թեև դեռ Լյուդովիկոս 14-րդը ժամանակին գանգատվել էր. Ինձ համար ավելի հեշտ է ողջ Եվրոպան հաշտեցնել, քան մի քանի կանանց հաշտեցնել. Տեսնում եք, Ֆրանսիայի թագավորին չէր հաջողվում, իսկ չինացին արեց. Լավ, եկեք մեկ անգամ էլ շնորհավորենք մեր սիրելի կանանց, ու հետո առաջարկում եմ տղամարդկանց նշել կանանց միամսյակի ավարտը, ես մեր կողքի գարեջրատանը, շատ սառը գարեջուր կա ու խեցգետին էլ են տալիս, են մեծերից։ Ձեր դեմքի արտահայտությունից արդեն զգում եմ, որ բոլորովին էլ դեմ չեք։